Հրազդանի թիվ 11 դպրոցում աշակերտներից մեկը ինչ-որ գազ է օգտագործել, վատացել է 12 երեխայի ինքնազգացողություն։ 9-ից 14 տարեկան երեխաներին Հրազդանի բժշկական կենտրոն են տեղափոխել։ Ժամը 15-ի դրությամբ որևէ մեկը չի ստանում բժշկական կենտրոնում բուժում, բոլորը դուրս են գրվել։ Տեղեկությունը հայտնել է Կոտայքի մարզպետարանը քիչ առաջ։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ առողջությանը թեթև վնաս պատճառելու համար քրեական վարույթ է նախաձեռնվել։ Այս մեղադրանքով նախատեսվող պատիժը կարող է հասնել մինչև 1 տարվա ազատազրկման։ Հայտնի է, որ դա չի կարող վերաբերել անչափահասին։